Ինձ դուր չեկա, որ դու լեռնային անմեղ սունակ կոչեցիր։ Լավ է անմեղ սունակ, քան հանցագործ մարդասպան։ Բա ինչ եմ արել, կասես։ Անձամբ մի քանի շիշ եմ կոտրել ու մնում էր մեկը ջարդեի բանի այդ բարմենի գլխին։ Ասա տենամ ինչ եղել, խոսա, բան չես ասում։ Վայ Ապեր ջան, արագ ապաքիր։ Մի վախեցի, ուտարի։ Չի վախենում ամաչումա, դե շատ ենք, երևի դուրս կանք որհանքի սիրան հրաժեշտը։ Ես չապաս մարդ եմ, էդ ինչ ձև ինձ դուրս բերեց իր ակումբից։ Մենակ ես չարեցի, խնայեցի։ Կարող ես որ մնաս մեր տանը։ Գիշեր եմ։ Ինչ է անիրական բան եմ ասում։ Ես ոչինչ չանել չէի կարող։ Շեֆ, սոս, երևի պիտի իմանաք։ Դժվարդ է ոչ մնան ինքնել վարորդնել։ Անհետացեք դեպքի։ Մահացավ թե մահացավ։ Շուտ եկեք ինձ մոտ, դուք ինձ չէիք ասել, որ նա մեքենայի մեջ մենակ չէ։ Անհասցե ծնվածները, այսօր, Armenia TV-ի եթերում։